Արմդելին է հետաքրքրվում, վարչապետ Փաշինյանն այսօր ուղիղ եթերում ասել է, ընդերցում եմ բառացի, որ այժմ մենք գտնվում ենք արտադրամասի շղթայի թերևս հետևից զարգացման վազքի փուլում։ Չեք կարծում, որ այս ուղությամբ առավել արդյունավետ կլինեն աշխատանքները, եթե հրապարակվի արտադրամասի անունը։ Չեմ կարծում, բայց էլի այդ միջոցառումները, այսինքն սահմանային հսկիչ կետից այն կողմ արդեն երկրի ներսում իրականացվող միջոցառումները մեր գործառույթներից դուրս է, բայց այդտեղ ուզում եմ շնորհակալություն հայտնել մեր մյուս կառույցներին, որոնք թե ոստիկանությունը, թե ազգային անվտանգության ծառայությունը, դե իհարկե առաջի տեղում առողջապահության նախարարությունը իրենց ուժերի ներածին չափով և միասնական փորձում են արագ, այստեղ հիմա ավելի լուրջ խնդիրը վիրուսի և նրանց վիրուսակիրների և նրանց կոնտակտավորների լոկալիզացիան, թե դա ավելի ճիշտ է արտադրամասի անունը հնչեցնել, թե չէ, լավ կլինի մեր գործընկերներին հարցնել, բայց կարծում եմ այդ միջոցառումները արվում են ավելի նայելով, թե ասենք այդ պահին ինչի կարիք կա, ինչպես անեն, որպեսզի ավելի արագ լոկալիզացնել և հայտնաբերեն կոնտակտավորներին։ Շնորհակալություն, իրավաբան Նեթի հարցը։ Այսօր Փաշ հայտարարեց, որ արտադրամասում կորոնավիրուսի բռնկումը կապված է Իտալիայից ժամանած ինստրուկտորի հետ և նա ջերմիջեցնող դեղեր խմելու միջոցով թաքցրել է իր իրական առողջական վիճակը։ Այս դեպքում որքանով է արդյունավետ տեսչական մարմնի աշխատանքն օդանավակայանում, որքանով ենք մենք ապահովագրված այս պրակտիկայի կրկնությունից։ Շնորհակալություն, իրականում հնարավոր է, որ այդպիսի դեպքեր լինեն և մեր հեռահար ջերմաչափերը այդ պահին չարցանագրեն ջերմող ուղևորի, բայց հիմա հաշվի առնելով պարետի կոմից ևս այս հիմա էլի ժամերի հարց է, որ չնայած արդեն բանավորցությունները տրված է, հիմա ավելի խիստ միջոցառումներ է, անկախ նրանից, օրինակ, եթե Իտալիայի մասին ենք կոնկրետ խոսում, պարետը ևս այս մասին իր ֆեյսբուքյան էջում նշել էր, անկախ նրանից, որ մարդը ժամանում է Իտալիայից, ինքը ջերմություն ունենալու կամ ոչ, անկախ այդ փաստից, այսինքն ախտանիշներ ունի թե ոչ, ինքը ենթարկվում է 14 օր մեկուսացման։ Ընդ որում այս դեպքում ոչ թե նրան ասում ենք գնա տանը ինքնա մեկուսացման, այլ անմիջապես սահմանային հսկիչ կետից իրեն մեկուսացվում է առողջապահության նախարարության կողմից հատկացված մեկուսացման վայր։ Ստեղ էլ մեզ գալիս են օգնության արտակարգ իրավիճակների նախարարությունը, որտեղ հաշվի առնելով, որ այսօր առողջապահության նախարարությունում շտապօգնության մեքենաների ծանրաբեռնվածությունը, այսինքն այն դեպքերում, երբ որ չունի ախտանիշ ուղևորը և պարզապես պետք է 14 օրով իրեն մեկուսացնի, ստեղ էլ այնի մեքենաներով նրանց մեկուսացվում է կամ ծաղկաձոր կամ առողջապահության նախարարության կոմից նշված մեկուսացման վայր։ Այսինքն հիմա բացի ջերմաչափումից, եթե ամփոփ եմ պատասխանես, բացի ջերմաչափումից 16 երկրների մասով այն ինչ-որ լսված նշված է արդեն պաղետի կոմից, դրանցից առանձին տրվում է նրանց ինքնամեկուսացման ծանուցում և ցուցում, իսկ Իտալիայի ժամանողների համար իրականացվում է մեկուսացումը անմիջապես սահմանային հսկիչ կետից։